Վլադիմիր Զելենսկին իր նախագահության թերևս ամենալուրջ ճգնաժամին, Ուկրաինայում հազարավոր մարդիկ իշխանություններից պահանջում են հրաժարվել այսպես կոչված Շտայնմայերի բանաձևի դրույթներից, որն անցած շաբաթ պաշտոնական Կիևն ընդունել է հայտարարելով երկրի արևելքի հակամարտությունը թուլացնելու հարցում որոշ զիջումների գնալու պատրաստակամության մասին։ Նախագահ Վլադիմիր Զելենսկու այդ հայտարարությունը բողոքի ալիք է բարձրացրել երկրում, ցուցարները, որոնց թվում էր նաև երկրի նախկին նախագահ Պետրո Պորոշենկոն, նախագահից պահանջում են ծնկի չգալ Ռուսաստանի հետ բանակցություններում, հայտարարելով, որ դեմ են բոլոր այն քայլերին, որոնք ուղղված են իրենց համոզմամբ կապիտուլացիայի և Ուկրաինայի ազգային շահերը զիջելուն։ Այս բողոքի ակցիաներն ամենախոշորն են Զելենսկու նախագահ ընտրվելուց ի վեր։ Դժգոհության ալիք բարձրացրած փաստաթղթի համաձայն նախատեսվում է Ուկրաինայի արևելքում ռուսների աջակցությունը վայելող անջատական շրջաններում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ անցկացնել ՀԱԿ-ի հսկողության ներքո։ Ընդդիմախոսները պնդում են, թե սրանով այդ տարածքները փաստացի կհանձնվեն Ռուսաստանին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին միջդեռ հայտարարել է, քվեարկությունը տեղի կունենա մի շարք պայմանների իրագործումից, մասնավորապես ռուսական զորքերը Դոնբասից դուրս բերելուց հետո միայն։ Զելենսկին նաև պնդել է, թե այդ գործարքն անհրաժեշտ քայլ է Ռուսաստանի, Ֆրանսիայի, Գերմանիայի առաջնորդների մակարդակով խորհրդաժողով անցկացնելու և հակամարտության վերջնական կարգավորմանը հասնելու համար։ 5-րդ տարին շարունակվող ուկրաինական հակամարտությունը կարգավորելու նոր ընտիր նախագահի համարձակ որոշմանը, սակայն ուկրաինացիներն արձագանքում են, հանունին չի արյուն թափվել ոչ կապիտուլացիային, ծառադուրսարի ժողովուրդն է եկել, դեմոկրատուրա չքվիր կարգախոսներով և պաստառներով։ Իշխանական թիմը միջդեռ հակադարձում է Շտայնմայերի բանաձևը, վախենալու չէ, դա միակ հնարավորություն է Դոնբասում խաղաղության հասնելու հարցում, որևէ դավաճանություն չկա, մենք չեն կարող բացել բանակցությունների բոլոր մանրամասները, բայց երաշխավորում ենք, ամեն ինչ նորմալ է, անձամբ ինձ, ինչպես նաև մեր բոլոր պատգամավորների համար կան կարմիր գծեր, որոնք չենք անցնի, հայտարել է իշխող ժողովրդի ծառախմբակցության առաջնորդ Դավիթ Արախամյան, հավելելով նաև, որ այդ բանաձևի համաձայնեցումը տեխնիկական քայլ է, Մինսկի ձևաչափից անցում Նորմանդիանի։ Ընդդիմախոսները, սակայն, այդ գնահատականների հետ համաձայն չեն, հիշեցնելով, որ Շտայնմայերի բանաձևը տևական ժամանակ փորձում էր առաջ մղել Ռուսաստանը, որի ոգևորությունը պատահական չէ։ Բանաձևի հեղինակը, Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը, կտրականապես հերքում է այդ պնդումները։ Գերմանացի քաղաքական գործիչ, ով փաստաթուղթը հեղինակել էր 2015 թվականին գերմանական դիվանագիտական գերատեսչության ղեկավարի պաշտոնում, նաև տարակ ուսանք է հայտնել Ուկրաինայում իր առաջարկների շուրջ ստեղծված այդ աղմուկի կապակցությամբ, շեշտելով, որ բանակցություններում, որտեղ այդ բանաձևը ներկայացվել և քննարկվել է, մասնակցում էր նաև այսօր դրա դեմ բողոքող Պետրո Պորոշենկոն, ով պնդում է, թե Շտայնմայերի բանաձևը իրականում գրվել է Կրեմլում։ Բանաձևը ոչ այլ ինչ է, քան Դոնբասի հարցով մեծ քայլերի բաժանումը փոքր քայլերի, քանի որ Շտայնմայերի խոսքերով հակամարտության կողմերը տարիներ շարունակ բանակցելով որևէ արդյունքի չեն հասել, կողմերից ոչ մեկը չի գնացել Մինսկյան համաձայնագրի իրագործման ճանապարհով, ինչը ենթադրում էր մեծ քայլեր, պարզաբանել էր Շտայնմայերը, հերքելով կարծիքները, թե իր առաջարկները գրվել են Մոսկվայի ազդեցության արդյունքում։ Ուկրաինայի կառավարական զորքերի և անջատականների միջև երկրի արևելքում շարունակվող պատերազմի հետևանքով, հիշեցնենք, ավելի քան 13,000 մարդ է զոհվել։